քաղաք հարցումներից։ Բայց հասկանալու համար թե ինչ է կատարվում այսպես, անմիջապես նա ճշտել այս զարգացումները քաղաքական դատերով։ Եթե խոսքը քաղաքականության մասին է, ապա դերում այս շատ բարդ մի բան։ Քաղաքական ընդդիմությունը հաստատակի տալ։ Քաղաքական ընդդիմությունը միավորելը եւ դեպի արտահայտ ընդդիմությունը առաջնորդել ժողովրդի, որը երազանքը այս բանի ծերասպանության ճանաչումից է ավելի Հայաստանում իշխանապահության իրականացումը եւ լեգիտիմ իշխանության ձևավորումը։ Բայց իրականությունը այն է, որ խոսքը դեռ մեր ոչ թե քաղաքականության, այլ ժողովրդի մասին։ Կրկին դործած հակասահմանադրականությունը, անօրինականությունը, կրկին դործած ռեպրեսիան, հետապնդումը, աշխարհադարը եւ սպառնալիքը։ Կրկին դործած ժողովրդի այլ օրենքը, ուժի եւ ընդունության օրենքը։ Իսկ դրան առանձնանալով առանձնապես սերսարքիաններ, որը աշխարհի բոլոր բնակավայրերի տես, իր իշխանության երկարաձգումը ներկայացրեց պետական անձնագրության տեսակունից եւ պետական ամբողջ մեքենան դրծեց քաղաքական ուժերի պահպանման գործ։ Եթե մարդիկ կան, որոնք բանացել են արդարը բանդելով կամ մուրջ ունալով ծուծելու արդյունքներով, ապա խնդրեմ, խոստովանումը ես անձամ երկրնական գնացներ ցուցաբերելու կամ գնացով պատանալու հավակությունները երբեք չհամարացել։ Երկու օրանց մատի մեկն է, այդ օր կոնգրեսը կրկին հրապարակում է ներկում։ Մատի մեկը կրկին արձանագրում է այն բանի, որ ընտրական և հետընտրական քաղաքական հավաք մրցակցությունը պարտվատ իշխանությունը չզրացավ իրենց գնդակոծած սեփական ժողովրդի։ Նույն մոտեցումը գործեց նաև 2011-ին եւ բազմազարավոր ցույցերից հետո 2020-ին ստացած իշխանությունը ապավեց ընդդիմություն իշխանության քաղաքական դերակատարումը ձերբակալելով կոնգրեսի 4-10%-ին։ Անցած 7 տարիների ընթացքում 2008-ի մարտի 1-ով 2011-ի 2020-ին պատարման 2012-ի նախագահական երկրորդ ընտրությունները եւ 2015-ի ՊՊԿ-ի նկատմամբ կատարված աշխարհատարով իշխանությունը 4 անգամ, այսինքն մի շին աշխատ։ 2 տարի 1 անգամ հայտարարել քաղաքական խորը ճգնաժամի արժը։ Եվ 7 տարվա մեջ 4 անգամ է քննքիա փորձել լուծել ընդդիմության եւ ժողովրդի ջանքերով։ Իշխանությունը այդպես է չհասկացան, որ դրությունը քննքիա չի ստացվում, այլ ընդհանրը հետաձգում է դրանք։ Ես համոզված եմ եւ շատ շուտով իշխանությունները, որ շատ շուտով իշխանությունները հայտարարել են 5-րդ եւ ով գիտի, ուծ այդ դաշտը ճանաչում է արշավ շնորհակալություն